você lembra? Fala. Ah, tá, entendeu? Ah. Ich bin so krank. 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 Ich bin Que calças duras tá aí, cara? Ah, duras já tem. Não, já tá, Maria. Bom, é nos porças miasnas, você sabe que é o octagorce ali. Ah, mas que é o octagorce? Que dez miasnas ali, Zé? Ah, pá, chiquita. É, é miasnas. Ah, é. Esse espaço é minha, né? Não? Essa ele não veio em mim, mas, né? Ele é meu outro, ele não veio em nós. Yep. Essa é a coisa que eu me acho que não é nós. Alex! Vai, Romy, Chan, eu disse. Lá, du, Gonze! Lá, mas é que é caro, né? Ha! Ha! Mas está tudo sendo dançado, ha, chatla. Ինչ ես անում, պարապում ես մի քիչ տանը? Հա, պարապում եմ, ձեր ուղարկած նվերն եմ բացում նայում. Հա, շատ լավ, ուրախ եմ. Տես նվերը լավ նվերա, որտև իրար հետ հաճախ խոսենք ես ու դու. Շատ շատ շնորհակալություն. Ես էլ քեզ եմ շնորհակալություն հայտնում, որ դու ինձ տղա ես. Ուժեղ տղա ես և հիվանդությանը պետք է հաղթահարես. Հետո մտածեցի, վերջին ինչ ես ուզում դառնաս, որ մեծանաս։ Է, փրկարարից հետո պաշտոններով բարձրանամ կամ նախագահ դառնամ։ Հա, ուրեմն փրկարար, հետո բարձրանաս պաշտոններով, մի օր նա դառնաս նախարար, հա՞։ Հետո մի օր, նախարար, հետո նախագահ։ Հա, շատ լավ։ Ուրեմն ծրագիր ունենք, մնում ա դու լավ քեզ նայես եւ լավանաս։ Հա։ Մեկ էլ է ձեզ նվերներ ունեմ ուղարկելու։ Ես չեմ նկարեցի, առել եմ։ Էս եկեղեցին պետք է վերադարձնեք ապարան, էլի Հայաստան։ Եկեղեցու անունը գիտես։ Ուրեմն շատ լավ, ուրեմն մի էջի վրա դու գրում ես Աղթամարի պատմությունը, եկեղեցու պատմությունը, երբ են կառուցել, ով է կա։ Ես էլ եսյալի ձերի բան ունեմ ուղարկելու։ Այդ չերավ, այդ արդեն շատ դեղավ, այդ թող մնա մյուս տարի կտաս։ Չէ, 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 կուղարկեմ կգա, այս փիղը հաջողության նշանա։ Մի քիչ օրերը տականակը հանդիպենք, գուցե ես էլ ապարան գամ։ Այեք եք, ուրախ եմ։ Շատ լավ, լավ եղի, ստեսություն։ Ստեսություն։